Հրատապ լուր, իրավիճակը բավականին լարված է, սադրանքներ կլինեն, ազատագրում շարժում։ Խոսել եմ գրեթե բոլոր ուղությունների տղաների հետ, Վարդենիս, Երասխ, Սյունիք, Տավուշ, Արցախ, ամենտեղ իրավիճակը բավականին լարված է, փոխհրաձգություն չկա, սակայն հակառակորդի տեխնիկայի կուտակումն ու տեղաշարժը նկատվում է բոլոր ուղություններում, բոլորին տրված է հրաման, պատրաստ լինել, որ սադրանքները կարող են սկսվել ցանկացած պահի, Ադրբեջանը լիովին պատրաստ է հարված հասցնելու ամենայն հավանականությամբ սադրանքները կլինեն Նախիջևանի կողմից, Սյունիքի և Երասխի ուղությամբ, նաև Արցախում սադրանքի մեծ հավանականություն կա, ազատագրում շարժում Միկա Բադալյանի Facebook-յան էջից։ Ալիս Սողոմոնյանը իր Facebook-յան էջում գրում է. Հարգեք նախագահի ինստիտուտը, սա վերաբերում է նրանց, ովքեր պարտավոր էին, բայց չմասնակցեցին Հանրապետության նորընտրյալ նախագահի երթմնակալությանը։ Դրանք միայն նախկին նախագահներն են, թե ազգային ժողովում իրենց ընդդիմադիր համարող ռևանշիստները, և մեկը և մյուսները, որոնք պարտավոր էին հարգանք տածել Հանրապետության խորհրդանիշ նախագահի ինստիտուտի հանդեպ, հարկատուների հաշվին իրենց բարեկեցիկ կյանքն ապահոված նախկին նախագահները, որ չմասնակցեցին, ինչ էին ապացուցում, չեն ուզում նկատել երկրում կատարված բարեփոխումները, խուժանին վայել նրանց այդ կեցվածքը ընդհանրը ժողովրդի համահրանքին է արժանի, և իրենց ընդդիմադիր համարող ԱԺ երկու խմբակցության ռևանշիստ անդամները, որոնք դժբախտաբար շատ բարձր աշխատավարձ են ստանում դարձյալ հարկատուների հաշվին, իրենցից ինչ են ներկայացնում, որ չեն ուզում նկատել պետական խորհրդանիշները, իհարկե բան չեն ներկայացնում, անկախ Հայաստանի 5-րդ նախագահի պաշտոնի ստանձ նման արարողությունը պետական արարողություն է, հարգանք նախագահի ինստիտուտին, և խորհրդանիշներից մեկն էլ 7-րդ դարի վեհամոր ավետարանն է, այդ ավետարանի վրա են երթվել նախկին նախագահները, որոնց համար դադարել է սրբություն համարվել ավետարանը, չարություն և նախանձ է դավադրության մեկ այլ տեսակի դրսևորում նենգություն, թե ներքին վախ, որ իրենք իրենց մասնակցությամբ հանկարծ լեգիտիմ չհամարեն ազգային ժողովում մեծամասնության քվեով ընտրված նախագահին, մեր երկրի խորհրդանիշներից են նաև Հանրապետության դրոշը, սահմանադրության մայր օրինակը, որոնք հատուկ արարողակարգով տարվել էին Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիճ, ուր կայացավ նորընտիր նախագահ Վահագն Խաչատուրյանի երթմնակալությունը, նույն արարողակարգով տարվել էր նախագահական իշխանության խորհրդանիշը, սրանց հանդեպ էլ հարգանք չունեք դուք, որ ջայլամի կեցվածք դրսևորեցիք ձեր բացակայությամբ, ասենք դուք որտեղ հարգանքը, որտեղ ողորմելի հայրենադավն էր, իսկ մարզահամերգային համալիրում օրինավոր և շատ բարձր մակարդակով կայացավ ազգային ժողովի հատուկ նիստը, որին մասնակցում էին մեր երկրի վարչապետը, Արցախի նախագահը, պետական պաշտոնյաներ, Հայաստանում հավատարմագրված դիվանագետներ, արտախորհրդարանական ուժեր, նրանք մասնակցում էին Հանրապետության նախագահի ինստիտուտի Հանրապետության խորհրդանիշների հանդեպ հարգանք տացելով, նման հարգանքի զգացումից զուրկ էիք դուք, որ չմասնակցեցիք, և դուք այնքան նաիվ գտնվեցիք, որ ձեզ թվում է, թե ինչ-որ բան պիտի խաթարվի ձեր բացակայությամբ, այ ողորմելիներ, ոչ իհարկե արարողությունն անցավ նախագահ ընտրող պետությանը պատիվ բերող և շատ բարձր մակարդակով, ի պաշտոնե մասնակից պիտի լինեին ԱԺ ընդդիմադիր խմբակցությունների ոչ ու փուճ անդամները, որոնք չկային, ի պաշտոնե պիտի լիներ ԱԺ նախագահի տեղակալ իշխանիկը, որը ինչ ռիսկով կարող էր մասնակցել, եթե իրեն այդտեղ կարգած Ռոբիկ Քոչարյանը կարգադրել էր չմասնակցել, ի պաշտոնե մասնակից էր կաթողիկոս Գարեգ Գիմբեն, ով տագնապում էր, թե երկրում հասարակական բևեռացում կա, որը խռովում է մեր հոգիները։ Ով էր այդ խոսքերի հասցեատերը, գուցե դուք էիք այդ օրը բացակայողներ և հատկապես ձեզ էին ասվում այդ խոսքերը միաժամանակ վկայելով, թե ձեր կաթողիկոսն արդեն ձեզ հետ չէ, որովհետև կոչարեց նաև, թե հավատով նորոգվենք և գնանք առաքյալի ասած սիրո ճանապարով, թեպետ անկեղծ ասած ես կասկածում եմ, թե դուք նորոգվելու շնորք ունեք, կրկնեմ, արարողությունն անցավ բարձր մակարդակով, առանց ավելորդ անձերի մասնակցության, առանց իրենց ընդդիմադիր անվանողների, որոնց բնավ չի մտահոգում ոչ երկրի դժվարին դրությունը, ոչ տարածաշրջանային բարդ իրավիճակը, նրանք միայն մի նպատակ ունեն՝ խանգարել մեր երկրի կառավարության ու ազգային ժողովի բնականոն գործունեությանը, ունեն նաև մի սին նպատակ՝ զավթել իշխանությունը, այ մոլոդյալներ, իսկ երթմնակալության պահն իրը խորհրդանշական էր, լսվեց Հանրապետության նորընտիր 5-րդ նախագահի վստահ ձայնը, ստանձնելով Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ, սա նման չէր նախորդների երթմանը, ովքեր երթվեցին և ժողովրդից երես թեքեցին, ես հավատում եմ այս երթմանը և շնորհավորում եմ նորընտիր նախագահ Վահագն Խաչատուրյանին։ Երբ որ ձևավորվեց խորհրդարանը, առաջին իսկ հնարության դեպքում ծանոթացել եմ ապրիլյան քարորիայի քննիչ անձնաժողովի եզրակացությանը, որ այդպես էլ հանրության համար մնաց որպես գաղտնի փաստաթուղթ։ Եվ հատկանշական է, որ ապրիլյա պատերազմի 2016 թվականի ռազմական գործողությունների ասեմ քննությունը
ռազմական գործողությունները, որը սանձազերծվեցին, երբ որ իշխանության էր հանրապետական կուսակցությունը, քննությունը եղավ այն ժամանակ, երբ որ հանրապետական կուսակցությունը այլևս իշխանության չէր։ Եվ դա բնականաբար նաև թույլ էր տալիս օբյեկտիվություն ապահովել, թեև բազմաթիվ հարցեր կան այդ ձեկություն։ Եվ պարոն Աբրամյանի ասածն է, տվյալ դեպքում օբյեկտիվ քննություն հնարավոր է, երբ որ քննիչ հանձնաժողովի մեծամասնությունն ասեմ, մեծամասնությունը չի պատկանում այն քաղաքական ուժին, որի իշխանության օրոք սանձարձերծվել է Ադրբեջանի կողմից պատերազմ Հայաստանի և Արցախի հանրապետությունների նկատմամբ։ Եվ շարժառիթներից մեկը սա է։ Բազմաթիվ այլ փաստեր կարող ենք ասել, նույն պարոն Ազարյանի հիշատակած, այն օրը, երբ որ հրապարակվեց քննիչ հանձնաժողով ձևավորելու մասին փաստաթուղթը, այդ օրը առավոտյան հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը զանգարել է կարծեմ Տիգրան Աբրամյանին, Գեղամ Նազարյանին, ինձ և տեղեկացրել է, որ մի հսկայական փաթեթ արդեն ուղարկվել է պաշտպանական ոլորտին վերաբերվող, և լավ կլինի արագ ծանոթանանք, որպեսզի այս հարցերը քննարկենք, որը մեր պարտականությունն է, և մենք պատրաստական ենք ու լինելու ենք այդ բոլոր հարցերի քննարկմանը ակտիվ մասնակցել, որովհետև վստահ ենք, որ մեր երկրի պաշտպանունակության, անվտանգային համակարգի արագ կարգավորման հարցերը շատ կարևոր են մեզ համար։ Բայց որևէ մեկին, որպես հանձնաժողովի անդամ, նույնիսկ մարդկանորեն, որևէ ձև հասկանալի չէ, որևէ մեկին տեղյակ չի էլ պահվել, որ գիտեք այսօր այս քննիչ հանձնաժողովն է ձևավորում։ Ընդդիմությունը մի քանի անգամ քննիչ հանձնաժողովներ ձևավորելիս միշտ ազգային ժողովի ղեկավարության հետ խորհրդակցել է, որպեսզի գտնի այն լավագույն ձևաչափը, այն լավագույն ձևաչափը, հիմնական թիրախները, որի շուրջ գործելու է քննիչ հանձնաժողովը, որը տվյալ դեպքում իշխանության խմբակցության կողմից ամբողջությամբ մի կողմ է դրվել և ինքնուրույն են որոշումը կայացրել, գումարած դրան։ Անցնող ամիսներին իշխանության ներկայացուցիչների, հանձնաժողովի նախագահի կողմից բազմաթիվ անգամներ եղել են հայտարարություններ, թե ովքեր կարող են ընդգրկվել այս հանձնաժողովում, այդ թվում որպես փորձագետներ, և այդ հայտարարությունները և այն անձանց մասին, որ հրապարակումներ եղել են, խոսում է մի բանի մասին, որ դժվարությունը լինելու որևէ օբյեկտիվ եզրակացության հանգել։ Եվ դրա համար, որպես հանձնաժողովի անդամ, ինքնաբերաբար նաև քննիչ հանձնաժողովի անդամ, մենք հիմա լքում ենք դալիճը, մեր որոշումներում մենք ենք որոշումը կայացնում մեզ համար, և եթե մարդ ես, մի օր նպատակարմար համար ենք, կարող է կանք շարունակենք մասնակցել, բայց կրկնում եմ, այս բոլոր փաստարկների հիման վրա, ինչպես մեր երկու խմբակցություններն են հայտարարում, մենք չենք մասնակցում քննիչի աշխատանքներին, շնորհակալ եմ։ Եվս մի կարևոր բան, վերջին երկու օրերին իշխանական պատգամավորները շատ այսպես ջղագերգիր գրություններ են գրում, մի փաստ ասեմ, հարգելի լրագրողներն երևի չհիշեն, ապրիլյան քննիչ հանձնաժողովում նույն իշխանության շատ հարգված բոլորի կողմից Սասուն Միքայելյանը հրաժարվել է քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցել։